Մեծացել եք ընտանեկան մի միջավայրում, որի անբաժան մասն են եղել երաժշտությունը, երաժշտական թատրոնները, սիմֆոնիկ նվագախմբերը։ Խնդրում եմ ծանոթացրեք հայ հեռուստադիտողին ձեր երաժշտական ավանդույթներով հարուստ ընտանիքի պատմությանը։ Стоит начать с того поколения, которое я уже не застал. Երևի արժի սկսել այն սերնդից, որը չեմ տեսել։ Ես մեր ընտանիքի երաժիշտների 4-րդ սերնդի ներկայացուցիչն եմ։ Իմ պապիկի հայրը, դիրիժոր Դավիթ Բլոկը, խորհրդային միությունում կինոմատոգրաֆի առաջին նվագախմբի հիմնադիրն է եղել։ Բնականաբար աշխատել է ավելի շատ այդ ոճում, սակայն զբաղվել է նաև սիմֆոնիկ եւ օպերային երաժշտությամբ։ Мой дед уже Юровский композитор. Իմ պապը կոմպոզիտոր Յուրովսկին է, որը ի դեպ հաճախ էր տատիկիս հետ գալիս Հայաստան հանգստանալու։ Ездил со своей женой, с моей бабушкой, они ездили сюда отдыхать. Неоднократно. Дилижан, пожалуй. Հավանաբար Դիլիջանի կոմպոզիտորների հանգստյան տուն։ Այո, իհարկե, ես մեծացել եմ այս երկրի նկատմամբ լավ տրամադրված ընտանիքում, միշտ ունեցել եմ ընկերներ եւ գործընկերներ Հայաստանից։ Մյուս սերունդը արդեն հայրս է, դիրիժոր Յուրովսկին, որը մինչ օրս աշխատում է։ Ի դեպ 2015 թվականին նա Հայաստան էր եկել մասնակցելու Եղեռնի 100-ամյակին նվիրված համերգին։ Դիրիժորը նաեւ ավագ եղբայրս, մեր քույրը դաշնակահար է, տատս բալետի պարուհի էր։ Հավանաբար դա է պատճառը, որ երբ սկսեցի զբաղվել երաժշտությամբ, էությանս մեջ գենետիկ գիտելիք ունեի։ Когда я начал заниматься в детстве музыкой, в какой-то степени, знаете, какое-то генетическое знание уже присутствует в характере человека. Не слишком ли много дирижеров? Иск шачем мегбнум айткан дирижерների արկայությունը. Конечно, это особая ситуация, когда в семье параллельно существуют три дирижера. Իհարկե, դա ինքնատիպ իրավիճակ է, երբ ընտանիքում զուգահեռ 3 դիրիժոր է աշխատում, բայց մենք շատ տարբեր ենք։ Մեզնից յուրաքանչյուրն ունի իր պատկերացումը երաժշտության մասին։ Յուրաքանչյուրս ունի իր անհատական մոտեցումը։ Դրա հետ մեկտեղ բնականաբար կարևոր դեր ունեն ընտանեկան ջերմ հարաբերությունները։ Դիրիժորները անհատականություններ են, մի կողմից կան ավանդույթներ, մյուս կողմից կան մոտեցումների տարբերություններ, որը յուրաքանչյուրը փորձում է պաշտպանել։ Поэтому есть с одной стороны традиции, с другой стороны есть какой-то вот именно такой свой собственный творческий подход, который мы все очень стараемся бережно сохранять. А как вы пришли к этой профессии? Из кинчпес ворошетик дирижер дарнал. Я по профессии своей первоначальный виолончелист, поэтому у меня, в общем, и там было хорошо. Առաջին մասնագիտությամբ թավջութակահար եմ, անսահման սիրում էի մասնագիտությունս, սակայն բժիշկները երկու ձեռքերիս արտրոզ եւ ծանր վնասվածքներ հայտնաբերեցին։ 22 տարեկան էի, որևէ գործիք նվագել չէի կարող։ Առաջինը ուշեր, երկրորդը դարձյալ ձեռքերիս հետ կապված խնդիրներ էին առաջ գալու։ Երաժշտության բնագավառում մնում էր մի քանի մասնագիտություն՝ կոմպոզիցիա, երգեցողություն եւ դիրիժորություն։ Առաջին երկուսից միանգամից հրաժարվեցի։ Կոմպոզիտորի համար չունեմ անհրաժեշտ անալիտիկ մտածողություն, բացի այդ շատ եմ սիրում բեմը։ Ինձ բավարար չէր լինի գրել երաժշտություն եւ չկատարել այն հանդիսատեսի համար։ Երկիշներին սիրահարված եմ մանկուց, ջերմ զգացմունքներ ունեմ նրանց նկատմամբ, բայց չէի ուզենա ինքս երգել։ Արդյունքում մնաց դիրիժորությունը։ Ну, в общем, оставалось только дирижирование. Ձեր մասնագիտությունը կտրուկ երիտասարդանում է։ Ինչ եք կարծում, դա լավ է թե վատ։ Хороший вопрос на самом деле. Я думаю, что сейчас все профессии стремительно молодеют. Լավ հարց է։ Կարծում եմ բոլոր մասնագիտություններն են կտրուկ երիտասարդանում, իսկ մարդիկ դառնում են ավելի ու ավելի մեծ, հասուն։ Տարօրինակ է, այսօր մարդիկ ապրում են ավելի երկար, քան ապրում էին 100 տարի առաջ, սակայն ինքնադրսևորվելու կարիքն ավելի վաղ է առաջանում։ Դիրիժորությամբ զբաղվում եմ արդեն 14 տարի, երբ առաջին անգամ բեմ դուրս եկա, 12 տարի առաջ էր, 25 տարեկան էի։ Դիրիժորի համար կարելի է ասել չէի էլ ծնվել, ու թեև հիմա էլ եմ երիտասարդ, զգացողություն ունեմ, որ բավական հասուն մարդ ու դիրիժորեմ։ В то же самое время я смотрю, я вижу уже есть поколение, которым 20-21. Հաճախ տեսնում եմ նոր սերնդի դիրիժորների 20-21 տարեկան։ Լավ է, որ կարելի է այս մասնագիտությամբ զբաղվել ցանկացած տարիքում, բայց դրա հետ մեկտեղ կուզենայի, որ երիտասարդներն ավելի լուրջ մոտենային այս մասնագիտությանը։ Снова начали относиться те, кто ей занимаются, может быть, чуточку более серьёзно, чем это часто происходит на сегодняшний день. Как вы считаете, возможно ли? Ինչ եք կարծում, դիրիժորները նվագախմբի հետ աշխատելիս պետք է դեմոկրատ թե դիկտատոր լինեն։ Դուք ինչպիսին եք? Понимаете, я думаю, что это вы сейчас назвали две крайности.
Դուք հիմա երկու ծայրահեղություն նշեցիք։ Պետք է գտնել ոսկե միջինը, պետք է հիշել, որ աշխատում ես մարդկանց հետ, ովքեր ունեն էմոցիաներ։ Մարդկանց հետ աշխատելիս պետք է նախ եւ առաջ հարգալից լինես նրանց նկատմամբ։ Պետք չէ ապացուցել, որ դու գլխավորն ես, որովհետեւ եթե պետք է դա որևէ մեկին ապացուցես, ուրեմն հեղինակություն չունես։ Ինչ վերաբերում է մյուս ծայրահեղությանը դեմոկրատիային, վստահ չեմ, որ այն առհասարակ գոյություն ունի։ Դեմոկրատիան մեծ ամասնության որոշումն է։ Եթե պատկերացնես, որ նավի կապիտանն ես կամ ինքնաթիռ ես վարում, մեծ ամասնության որոշման մասին խոսք լինել չի կարող։ Կան իրավիճակներ, երբ պետք է կոնկրետ մեկը որոշում ներկայացնի։ Կարծում եմ, բոլորը կարող են եւ պետք է ունենան իրենց կարծիքը, սակայն յուրաքանչյուր կոլեկտիվում պետք է լինի մեկը, որը կկանգնի ղեկի մոտ։ Դա չի նշանակում, որ կապիտանը պետք է վախի մթնոլորտ ստեղծի։ Վախի մթնոլորտը գուցե բանակի համար ընդունելի է, բայց ոչ արվեստում։ В атмосфере страха, может быть, в армии можно работать. В искусстве работать в атмосфере страха нельзя. Единственное, что я вот за последние годы заметил, Միակ բանը, որ նկատել եմ վերջին տարիների ընթացքում, երբ դիրիժորը ինքնավստահ չէ, նվագախումբը դա միշտ զգում է։ Դիրիժորը վարժեցնողի, հիպնոս անողի, հոգեբանի խառնուրդ է, բայց առաջին հերթին կատարվողի պատասխանատուն է։ Եթե մարդիկ զգում են, որ եկել ես ոչ թե հրամայելու, այլ պատասխանատվություն կրելու, գնում են քո հետևից։ Այսքան տարիների ընթացքում ամենատարբեր երկրների ամենատարբեր նվագախմբերի հետ աշխատելիս այդ խնդիրը չեմ ունեցել։ Երևի երաժիշտները մարդկային վերաբերմունք են զգում։ Музыканты чувствуют человеческий подход. Вы не раз говорили, что Բազմիցս նշել եք, որ սիրում եք աշխատել երգիչների հետ։ Երևանյան համերգը բացառություն չէ։ Ինչով է ձեզ գրավում աշխատանքը երգիչների հետ։ Вы знаете, во-первых, мне кажется, что это, наверное, самый трудный инструмент. Человеческий голос. Կարծում եմ ձայնը ամենաբարդ երաժշտական գործիքն է։ Այն գտնվում է մարդու ներսում եւ վատ ինքնազգացողության պատճառով երգիչը չի կարող երգել։ Նա միշտ պետք է իր գործիքը լավ վիճակում պահի։ Մանկուց մեր տանը երգիչների եմ լսել, նրանք գալիս էին մեզ մոտ պարապելու, եւ երբ լսում էի ձայներ, որոնք դուրս էին գալիս մարդու հոգուց, սրտից, ինձ հետ անհասկանալի ֆիզիոլոգիական պրոցեսներ էին տեղի ունենում։ Դիրիժոր դառնալու առավելություններից մեկը համարում եմ այն, որ հնարավորություն ունեցավ ոչ միայն լսելու, այլև աշխատելու երգիչների հետ։ Կարծում եմ, դա ունիվերսալ մասնագիտություն է։ Երգիչներն ունեն դրամատուրգիական դեր, ունեն խոսք եւ երաժշտություն։ Երգիչների արվեստում միավորվում է այն ամենահետաքրքիրը, ինչը կա երաժշտական թատրոնի ժանրում։ Անկեղծ ասեմ, կարող եմ որոշ ժամանակ ապրել առանց սիմֆոնիկ երաժշտության, սակայն առանց օպերայի ապրելը ինձ համար բարդ է։ Ֆիզիկական անլիարժեքություն եմ զգում, կարելի ասել, դա ինձ համար թմրանյութ է, որը ի տարբերություն այլ թմրանյութերի վնասակար չէ առողջության համար, այնպես որ կարող եմ ինձ թույլ տալ։ Своеобразный, ну, наверное, какое-то наркотическое действие, которое в отличие от других наркотиков не является вредным для здоровья, поэтому это то, что я могу, что называется, себе позволить. Այսպիսի կյանքը ձեր սրտով է թափառել աշխարհով մեկ ելույթ ունենալ տարբեր նվագախմբերի հետ։ Թե ավելի լավ տարբերակը նվագախումբ տունը, ինչպես Սվետլանովի կամ Մրավինսկու դեպքում էր։ Дирижёр, конечно, живёт той жизнью, которую ни один ни певец, ни инструменталист жить не может, потому что дирижёр приходится работать там по 16 часов в день, это нормально. Դիրիժորն իհարկե ապրում է այնպիսի կյանքով, որով ոչ մի կատարող կամ երգիչ ապրել չի կարող։ Օրական 16 ժամ եմ աշխատում, փորձն ավարտվում է, սակայն իմ աշխատանքը շարունակվում է։ Անկեղծ լինեմ, ինձ դուր է գալիս այսպիսի, կարելի է ասել, գնչուական ապրելակերպը։ Տեսնում եմ տարբեր երկրներ, հանդիպում նոր մարդկանց։ Դրա հետ մեկտեղ կարծում եմ պետք է ունենաս քո բույնը, պարբերաբար վերադառնաս այնտեղ եւ վերալիցքավորվես։ Гнездо, что называется, куда ты можешь вернуться и немножко перезарядиться. Какова ваша методика работы? Ինչպիսին է ձեր աշխատանքի մեթոդիկան? Գիտեմ, հաճախ եք աշխատում առանձին նվագախմբային խմբերի հետ։ Իդեպ ֆիլհարմոնիկի ո՞ր խմբերն են ըստ ձեզ կաղում։ У нас сейчас программа невероятно трудная. Программа трудная, она неизвестная, она редко играются эти произведения.
Այս ծրագիրը անհավանական բարդ է, շատ քիչ կատարվող ստեղծագործություններ են, ցանկացած նվագախմբի համար փորձություն է։ Կարծում եմ, բոլոր նվագախմբային խմբերը լավ վիճակում են, զգացվում է, որ բոլոր խմբերի հետ աշխատանք է տարվում, այլ հարց է, որ դահլիճում լավագույն ակուստիկ պայմաններ չեն, պետք է համակերպվել և հարմարվել այդ ակուստիկային, ավելի մեծ ուշադրություն դարձնել արտիկուլյացիային։ Այն ծրագիրը, որ պատրաստում ենք հիմա, պետք է ավելի նուրբ նվագել։ Ծրագիրը նախատեսված է մենակատարի և փոսի մեջ նստած նվագախմբի համար։ Մինչդեռ բեմին գտնվելով նվագախմբի ձայնը ավելի ուժեղ է հնչում, քան պետք է։ Աշխատում ենք բալանսի վրա։ Եթե վերցնենք երկացանք, որը նվագախումբը լավ գիտի նվագել է, տարբերությունը ահռելի է։ Այսպիսի բարդ ծրագրերը անհրաժեշտություն են նվագախմբի համար։ Կամ կտապալվենք, կամ կդառնանք ավելի ուժեղ։ Նման ծրագրերը պարտադիր են համերգաշրջանի ընթացքում։ Եթե նվագ ես այն, ինչ նվագախմբի համար հեշտ է, կհնչի շատ տպավորիչ, սակայն նվագախումբը չի աճի։ Գիտեմ, Էդուարդը հաճախ է աշխատում այդ ոճով։ Էդուարդ Թոփչյանը շատ է աշխատում փողային խմբի մակարդակը բարձրացնելու ուղղությամբ։ Եթե համեմատելու լինենք Երևան կատարած ձեր նախորդ այցի հետ, տարբերություն զգում եք, մանավանդ եթե նկատի առնենք, որ մեր նվագախմբի փողային կազմում աշխատելու համար հրավիրվել են երաժիշտներ արտերկրից։ Если сравнить то, что мы играли в прошлый раз, симфония Брамса, կա տարբերություն, եթե համեմատենք անցյալ այցիս ժամանակ Բրամսի սիմֆոնիայի կատարման հետ, փողայիններն այսօր ավելի լավ վիճակում են։ Հույս ունեմ, այս ծրագրի շնորհիվ էլ ավելի կբարձրանան փողայինների կատարման որակը։ Առհասարակ այն երկրներում, որտեղ ներկա է եղել ռուսական արվեստը, լարայինները ավելի բարձր մակարդակ ունեն, քան փողայինները, քանի որ լարային դպրոցը, ավանդույթը ավելի զարգացած է եղել, ինչպես ավստրիական երաժիշտների դեպքում փայտե փողայինների մակարդակն է անհամեմատ բարձր։ Դարձյալ դպրոցի ավանդույթ հարց է։ Բացի այդ երկու իտալացի, մեկ իսպանուհի են նվագում ձեր նվագախմբում։ Դա շատ է օգնում, մեկը մյուսից սովորում են, արդյունքում նվագախումբը բավական ազնվական եվրոպական հնչողություն ունի։ Как раз в духовиках же там, по-моему, два итальянца, одна испанка, по-моему, сидят. Это помогает тоже, они друг у друга, в общем-то, набираются. И звучит во многом очень культурно, я бы сказал, по-европейски звучит очень много. Благодарю. Шнуракалым харцазруйці համար. Спасибо. Шнуракалություն.